Հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, ստուդիայում Վրուիր Թադևոսյանն է, բարև ձեզ։ Աշխարհի հայությունը ցնցված է 3 գեներալ Մովսես Հակոբյանի հասուլիսից հետո, այնտեղ հնչել են ռազմական գաղտնիք պարունակող եւ բացահայտումներով լի տեղեկություններ, որոնք առնչվում են պատերազմական ամբողջ գործընթացին, նաեւ դրանցով պայմանավորվում է պարտությունը այս պատերազմում։ Այսօր նաև խոսելու ենք այն արցախցիների մասին, ովքեր անօթևան են մնացել հենց Ստեփանակերտում, ինչ է լինելու նրանց ճակատագիրը եւ ուր են գնալու։ Այս թեմաների մանրամասները քննարկելու ենք առաջիկա րոպեների ընթացքում եւ այսպես Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ, Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության նախկին պետ գեներալ Մովսես Հակոբյանը ամբողջ ձախողումների հիմնական պատճառը դիտարկում է զորահավաք չանցկացնելու մեջ։ Նա նշում է գլխավոր պատասխանատուները երկրի ղեկավարն են, պաշտպանության նախարարը, գլխավոր զինվորական կոմիսարը եւ տարածքային կառավարման նախարարը։ Մովսես Հակոբյանը նաև շեշտել է վարչապետի կողմից տրված այդ հանցավոր հրամանի, ինչպես ինքն է ասում, ձայնագրությունը որպես ապացույց կա։ Եկեք լսենք գեներալ Մովսես Հակոբյանին։ Ամսի 30-ի դուրսամ Արցախի հանրապետության լրահամալարման պլանը իրականացել է 78%, Հայաստանի հանրապետությունը իրականացել է 52%։ Եվ այստեղից ծնվել է մեր բոլոր դա պիտի իրականացնենք 40 ժամվա ընթացքում։ Ես ասում եմ 5-րդ օրն այդպես է։ Երկրորդ օր ավելի ցածր է եղել։ Համալարման տոկոս։ Եվ այստեղ եւս մի հանցագործություն է կատարվել, որ երկրի ղեկավարը կանգնեցրել է լրահամալարում, շատ բարդ գործընթաց է։ Բանակի բոլոր գործընթացներից ամենից բարդը դա է։ Եվ այդ ասեմ, որ ամենից երկրորդ տեղ զբաղեցող բարդ գործընթացից 3 անգամ սա բարդ գործընթաց է։ Որի համար պետության ջանքերն է պահանջում բոլորիս այնտեղ իրականացնելու։ Այստեղ ազնիվ պիտի լինենք, որ եթե քաղաքական իշխանությանը մեղադրում եք սրա համար, նաև զինվորականներն ունեն որոշակի սխալներ։ Եվ սխալների մի մասը օբյեկտիվ է, մի մասը սուբյեկտիվ։ Օբյեկտիվը այն է, որ այդտեղ որտեղ պիտի իրականացան լրահամալարում հակառակորդի կողմից իրականացվել է լուրջ հրետակոծման եւ անօթաչու թշոխսարքերը չեն թույլատրել այդ ազնագազմի ընդունման կետեր ամբողջությամբ բացահայտվել եւ լիարժեք կատարել։ Եվ այստեղ հրամանատարին արագ պիտի որոշում կայացնեն եւ կետերը փոխեն եւ համալարման ձևը փոխեն։ Մի անդրադառնամ ինչ սխալ է թուտը։ Երկրի վարչապետը հրաման է արձակում կանգնեցնել լրահամալարումը եւ կամավորականներին ուղարկել առաջնագիծ։ Չեն կարա հերքեն, որտեղ պաշտոնատար անձիկ ովքեր պատասխանատու են այդ գործընթացի համար, որը գիտեն, որ գալու ժամանակ եւ սրա համար պատասխան պիտի տան, այդ գործառույթը չիրականացնելու համար Լապիսաները ոնց հայերեն։ Ձայնագրել են։ Ձայնագրել են։ Խոսակցությունը թե հրաման։ Խոսակցությունն են ձայնագրել։ Խոսակցությունը, կա այսինքն դա։ Այո։ Մովսես Հակոբյանի այլ հայտարարություններին դեռ կանդրադառնանք, հիմա ձեզ ներկայացնեմ նաև այս կետի հերքումը պաշտպանության ներողություն վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը հայտարարել է, մեջբերում եմ, լիազորված եմ տեղեկացնել, որ Հայաստանի վարչապետը իր հասցեին պարոն Հակոբյանի հնչեցրած բոլոր մեղադրանքները համարում է մտածածին ու անհեթեթ եւ ըստ պատեհության կանդրադառնա դրանց։ Այդ հայտարարությունները ուսումնասիրվում են նաև վարչապետի նկատմամբ սուտ մատնություն անելու համատեքստում, ուսումնասիրությունների արդյունքում այս կապակցությամբ նույնպես կկայացվի որոշում։ Մեջբերման ավարտ է։ Ըստ Մովսես Հակոբյանի զորահավաք եւ զորքերի համալրում չիրականացնելու հետևանքը եղել է համընդհանուր խոճապը, որը կառավարելու եւ տարածումը կանխելու համար շուրջ 1500 հոգի, որ ցանկացել են փախչել առաջնագծից, մեկուսացվել ու պահվել են Արցախում։
Այս դրույթի մանրամասները լսենք գեներալից։ Հիմա ես թիվ կնշեցնեմ, որը ձեզ կսարսափեցնի։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 հոգի մարդ ունեիք փախած, որոնք իզոլացվել են տարբեր տեղ, որ չվերադառնան Հայաստան եւ խոճապ չառաջացնեն։ Եվ այդքան մարդկանց վրա մարդ է նշանակվել, զորքից կտրվել, որպեսզի դրանց պահեն։ Դրանց կերակրվել է բանակի զինվորների սննդով եւ մեր հարգարժան գեներալ գնդապետ Սերյան Օհանյանը, չգիտեմ, գնդապետ Բալասանյանը, գեներալ Ալեքսանյանը եւ տարբեր զինվորակներ բացատրական աշխատանքներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնենք բանակի շարքերը։ Ովքեր են եղել փախազները։ Փախազների մի մասը սկիզբը դրել են կամավորականները, իսկ անտեղ չես կարա տարբերես կամավորականը եւ գծագրված ազնագազմը։ Դրան միացրվել են գծագրված ազնագազմը եւ պատերազմի ժամանակ հրամանատարը նայում է դեպի առաջ, ոչ դեպի թիկունք։ Եվ բարձել այդ պահին ում հարցնում ես բոլորը կամավորականները, բայց ես ինքս վստահ եմ, որ դրա մի մասը միգուցե նաեւ մեծ մասը ոչ կամավորականներն են։ Օգտվելով այդ խառնաշփոթից նաեւ իրենք են այդպեսին իրականացրել։ Մովսես Հակոբյանը նաև նշել է խրամատում կանգնած զինվորը մինչև վերջին պահը կռվել է, այսինքն մինչև բանակի մարտունակության կորցնելը խրամատից դուրս չեն եկել, մարտնչել են մինչև վերջ, սակայն երրորդ օրը արդեն սկսվել են անհաջողությունները եւ պետք է դիտարկել, թե որտեղից են սկսվել դրանք, իսկ դրանք սկսել են աջ եւ ձախ թևերից, պնդում է գեներալը։ Շարունակենք լսել նրան։ Որտեղ մենք ունեցանք անհաջողություն Աջ թևում եւ ձախ թևում։ Ինչու։ Եթե վերցնում եք այս հարցերը հնչեցումը, որովհետեւ այս պլանը այնիշ որ ես այդ գաղտնիությունը բացում, այլևս չի գործել, որովհետեւ ինքը իր գաղտնիության բանը կորցրել է։ Ժամկետայնությունը ոչ, ասենք արդիականությունը կորցրել է, որովհետեւ իրավիճակը լրիվ արդեն ուրիշ ձևի է։ Ղարաբաղի պաշտպանության բանակի լրահամալորումը իրականացնում է պաշտպանական շրջանի շրջանները ըստ իրենց ուղղության զորամասերի, ընդ որում այնպես է բաժանված, որպեսզի գծագրված ազնագազմի 50% լինի Հայաստանի Հանրապետությունից, 50% Արցախից, որպեսզի չստացի միտեղ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության գծագրված ազնագազմը, միտեղ Ղարաբաղ։ Եվ որտեղ է պրոբլեմը ունեցել եք աջ թևում, որտեղ բնակություն չունեք, եւ ունեցել եք ձախ թևում, որտեղ բնակություն չունեք, այսինքն նվազեն բնակությունը։ Ովքեր պիտի համալարեն այս զորամասերը։ Ղարաբաղի հատվածը Ստեփանակերտը, որը ամսի 30 դրությամբ լրահամալորումը իրականացրած է եղել ընդամենը 32%, ընդհանուր եթե Ղարաբաղը 72% է եղել համալորումը իրականացած, Ստեփանակերտ քաղաքը իրականացել 32%։ Եվ մնացածը Հայաստանի հատվածից, որը եւս համալրված չի եղել։ Եվ զինվորները եթե նայում եք, մինչև 7-րդ օրը մեկ որևէ միտեղ զիջում չեք ունեցել։ Բանակը, որը կայնած է եղել առաջին գծում, մինչև վերջ, մինչև զորամերյան ստորաբաժանումը մարտունակությունը կորցնելը դուրս չեն եկել իրենց խրամատից։ Ուղղակի բառերով ասած, իրենք մարտնչել են մինչև վերջ այդ բանագծում։ Եվ չենք ունեցել մարդիկ, ովքեր պիտի լրահամալարեն իրենց տեղերը, չենք ունեցել ստորաբաժաններ, որոնք պիտի գան իրենց փոխարինեին, եւ հակառակորդը մխրճվել է։ Եվ ասպես շարունակ։
Ռազմական սպառազինության ձեռքբերման մասով, նաև առանձին զինատեսակների ձեռքբերման մասով կրկին գաղտնազերծելով որոշ տեղեկություններ ու ռազմական գաղտնիք, ինչպես Մովսես Հակոբյանն է նշում, դրանք արդեն արդիականություն չունեն, քննադատել է Հայաստանի Հանրապետության կողմից գերժամանակակից Su-30 ինքնաթիռների եւ ռազմական նշանակության այլ միջոցների ձեռքբերումը համարելով դա ոչ արդյունավետ։ Նա նաև նշել է, որ իր պաշտոնավարման ընթացքում փորձել է կանխել այդ գործընթացը, սակայն չի հաջողվել։ Մովսես Հակոբյանի բոլոր հայտարարությունները հերքվել են Պաշտպանության նախարարության կողմից։ Հերքման տեքստը բավականին երկար է, հիմա կմեջբերեմ կրճատումներով։ Եվ այսպես Մովսես Հակոբյանը, որ ընդամենը մի կարճ ժամանակահատված շուրջ կես տարի է զբաղեցրել Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի պաշտոնը, եւ այդ ընթացքում իր ստորագրությունն է դրել Հայաստանի եւ այլ երկրների ղեկավարների եւ պաշտպանության նախարարների կողմից ձեռքբերված պայմանավորվածություններից բխող սպառազինության ձեռքբերման պայմանագրերի տակ փորձում է տպավորություն ստեղծել, թե միայն իր պաշտոնավարման ընթացքում է պաշտպանության նախարարությունը ձեռք բերել այնպիսի զենք ու զինամթերք, որն այս պատերազմի ընթացքում արդյունավետորեն կիրառվել է հակառակորդի դեմ։ Այդ պնդումը մեղմ ասած հեռու է իրականությունից։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետն անում է ծայրահեղ վտանգավոր հայտարարություններ բացահայտելով զինված ուժերի կառուցվածքն ու զորային օղակների առանձնահատկությունները։ Դրանք հույժ գաղտնի տեղեկություններ են, որոնց հրապարակայնացումը քրեորեն պատժելի է։ Բացահայտ սուտ է նաև Մովսես Հակոբյանի պնդումն այն մասին, թե Su-30-ները հրթիռներ չունեն։ Այդ ինքնաթիռները հանդիսանում են սպառազինություն, որը պետք է վերածվեր կարողության։ Գործընթացն իրականացվել է պատերազմից առաջ եւ ամփոփվել պատերազմի օրերին։ Մյուս կողմից անթույլատրելի է հայկական բանակի հակաօդային պաշտպանության համակարգի մասին պատկերացումները ձևավորել բացառապես օսաների վրա ուշադրությունը սևեռելով։ Հայկական բանակի սպառազինության մեջ հակաօդային պաշտպանության մի շարք միջոցներ են մտնում, որոնց քանակն ու տեսակը անընդհատ ավելացվում եւ թարմացվում են։ Մովսես Հակոբյանը եւս մեկ իրականության հետ բացարձակ կապ չունեցող պնդում է անում, ասելով, թե պատերազմի երրորդ օրը դադարեցվել է զորքերի լրահամալրումը։ Սա բացարձակ սուտ է, որը պատիվ չի բերում ռազմական եւ մարտական ծանրակշիռ ուղի անցած զինվորականին։ Հազարավոր քաղաքացիներ կհաստատեն, որ պատշաճ կերպով ստացել են զորահավաքի ցանուցագրեր, ներկայացել տարածքային ստորաբաժանումներ, տարբեր ուսումնական զորամասերում անցել նախապատրաստական կարճ դասընթացներ եւ մեկնել առաջնագիծ։ Պաշտպանության նախարարությունը հստակ գիտակցում է, որ Արցախի դեմ սանձազերծված պատերազմի ընթացքում հայկական կողմի գործողություններում եղել են մի շարք սխալներ եւ թերացումներ, որոնք ներկա փուլում մանրամասն վերլուծվում են։ Դրանք սխալներ ու թերացումներ են, որոնց մի մասը հայեցակարգային բնույթ է կրում եւ որոնց համար հավասար չափով պատասխանատվություն է կրում նաեւ նախկին գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանը առնվազն իր պաշտոնավարման ժամանակահատվածի համար մեջբերման ավարտը։ Մովսես Հակոբյանը նաև շեշտել է, որ այս օրերի տարված քարոզչական սուտը մեր երկիրը տարել է խորը ճգնաժամի եւ հենց դրա պատճառով է, որ ինքը որոշել է դուրս գալ ու հանդիպել լրագրողների հետ։ Ի դեպ նաև նշենք, որ մեր ունեցած տեղեկություններով Մովսես Հակոբյանին հրավիրել են հատուկ քննչական ծառայություն հարցաքննության։ Գեներալը այլ մանրամասներ չի ներկայացրել։ Շարվենք առաջ, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել իր ֆրանսիացի գործընկեր Ժան-Իվ Լեդրյանի հետ։ Զրույցի ընթացքում կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա իրավիճակն ու ընդգծել են եռակողմ հայտարարության դրույթների իրագործման կարևորությունը։ Մեջբերում եմ, արտգործնախարարները քննարկել են Ռուսաստանի միջնորդային ջանքերի միջոցով Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցում ստեղծված իրավիճակը։ Ընդգծվել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթների կատարման ապահովման կարևորությունը։ Նախարարները համաձայնել են, որ ներկայումս հիմնական գերակայությունները տեղահանված անձանց եւ փախստականների անվտանգ վերադարձի, տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային բոլոր հաղորդակցությունների ապաշրջափակման, մարդասիրական օգնության տրամադրման եւ քաղաքացիական ենթակառուցվածքների վերականգնման հարցեր են, ասված է արտգործնախարարության հայտարարության մեջ։ Սերգեյ Լավրովը Մոսկվայում նաև ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ ռուսաստանցի Իգոր Պոպովին, ամերիկացի Էնդրյու Շոֆերին, ֆրանսիացի Ստեֆան Վիսկոնտիին եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպշիկին։ Նրանք քննարկել են եռակողմ համաձայնությունից հետո ստեղծված իրավիճակը, սակայն այլ մանրամասներ պաշտոնապես չի հաղորդվում։ Պաշտոնական մանրամասների մասին դեռ կխոսենք, իսկ լրագրողների հետ հանդիպման ժամանակ Սերգեյ Լավրովը սեփական կարծիքներ
կարծիքն է արտահայտել, նշելով, որ ոտնահարված ինքնասիրության դրսևորումներ է նկատում ԵԱՀԿ Մինսկի խմբի մյուս երկու կողմերի՝ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի մոտ։ Լավրովն ասում է, նախ չեմ կարծում, որ այս որոշումը կայացվել է առանց այդ երկրների միջնորդության, որովհետեւ Ֆրանսիան եւ Ամերիկան պատերազմի ամբողջ ընթացքում իրենց հստակ դիրքորոշումն են ցույց տվել կրակի եւ մարտական գործողությունների անհապաղ դադարեցման կարեւորության առումով։ Այս կոչերը, այնուամենայնիվ չունենալով գործնական որևէ դրսևորում, մեծ ազդեցություն են ունեցել քաղաքական առումով։ Ընդհանուր առումով, իհարկե, իմ ամերիկացի եւ ֆրանսիացի գործընկերների հաղորդակցության ընթացքում ակնհայտորեն երևում է ինքնասիրության հարցը, որը մտահոգիչ է։ Ես փորձել եմ նրանց բացատրել, որ մեր գերխնդիրը մարդկանց կյանքերը փրկելն է եւ որ ամեն վայրկյանը մարդկային կյանքեր էր արժենում։ Պարզ մարդկային բանականության տեսակետից էթիկապես ճիշտ չէ այս հարցը առաջ քաշել։ Но они сыграли важную политическую роль по созданию условий для того, чтобы в конечном итоге согласованная благодаря титаническим усилиям лично Путина договоренность, чтобы она заработала. И она работает. Но в целом, конечно же, я уже не раз пытался это все... Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը բանակցություններ է վարել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, որի ընթացքում նա պատմել է Լեռնային Ղարաբաղի բնակչությանը իր երկրի առաջիկա մարդասիրական օգնության մասին։ Ինչպես նշել է Ելիսեյան պալատը տարածած հաղորդագրության մեջ, 3 քաղաքական գործիչների շփումը տեղի է ունեցել տեսակոնֆերանսի ձևաչափով։ Ֆրանսիայի ղեկավարը զրուցակիցներին հիշեցրել է նոյեմբերի 9-ին կնքված հրադադարի մասին համաձայնագրի լույսի ներքո Ֆրանսիայի առաջնահերթությունները։ Ռազմական գործողությունների դադարեցումը այժմ պետք է թույլ տա վերսկսել բանակցությունները բարի կամքի հիման վրա Լեռնային Ղարաբաղի բնակչությանը պաշտպանելու եւ վերջին շաբաթների ընթացքում իրենց տները լքած տասնյակ հազարավոր մարդկանց վերադարձը պատշաճ անվտանգության պայմաններում ապահովելու համար ասված է հայտարարության մեջ։ Ֆրանսիայի նախագահը հայտարարել է մարդասիրական օգնություն ցուցաբերելու իր երկրի ջանքերի ու տարածաշրջանի մշակութային ու կրոնական ժառանգությունը ապահովելու ուժեղ միջոցներ ձեռնարկելու իր երկրի ցանկության մասին տեղեկացրել է Ելիսեյան պալատը։ Այնուհետև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Թվիթերում հրապարակում է կատարել նշելով Լեռնային Ղարաբաղում զենքերը լռեցին, մենք այժմ աշխատում ենք պատմական ժառանգության եւ մշակութային կոթողների պահպանման, ասել է թե մշակութային զինադադարի ուղղությամբ, որպեսզի Հայաստանի, Ադրբեջանի, Մինսկի խմբի մեր գործընկերների հետ միասին պահպանենք ու վերականգնենք ամբողջ տարածաշրջանի բազմազանությունն ու մշակութային ունեցվածքը։ Ֆրանսիան պատրաստ է իր փորձը եւ լիակատար աջակցությունը ցուցաբերել ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ հակամարտություններում ժառանգության պաշտպանության դաշինքի միջոցով Ղարաբաղում մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության գործընթացին։ Մինչ քաղաքակիրթ աշխարհը բանակցությունների եւ որոնումների փուլում է Շուշիում եւ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած այլ տարածքներում շարունակվում է վանդալիզմը եւ սրբավայրերի ու հուշարձանների պղծման գործընթացը։ Մենք հիմա դիտում ենք Շուշիի կանաչ ժամ եկեղեցու լուսանկարը, գմբեթները պայթեցվել ու վերացվել են, այժմ երկրորդ լուսանկարում, որ տեսնում եք, գմբեթի մնացորդներն են։ Շուշիում նաեւ պղծվել է սպարապետ Վազգեն Սարգսյանի հուշարձանը, ինչպես նաև Ղազանչեցոց եկեղեցին։ Իդեպ, ընդամենը ժամեր անց Ադրբեջանի վերահսկողությանն է անցնում նաև, կարելի է ասել, մեր պատիվը, մեր վեհությունը, պատմական Տիգրանակերտ ամրոցը։ Դուք դիտում եք լուսանկարը, որը հիրավի այս տարիների մեր ձեռքբերումներից մեկն է որպես մշակութային ժառանգություն, բայց այսօր արդեն այն փոխանցվում է Ադրբեջանին ու ըստ էության պարզ է, թե ինչ է լինելու Տիգրանակերտ ամրոցի ճակատագիրը։ Շարունակվում է Արցախից տեղահանվածների վերադարձը հայրենի տուն, վերջին տեղեկություններով արդեն ավելի քան 3000 արցախցի վերադարձել է։ Փախստականների վերադարձի անվտանգությունը եւ շփման գծի միջոցով քաղաքացիական անձանց տեղաշարժը իրենց տները վերադառնալու համար կազմակերպվում է մարդասիրական արձագանքման միջգերատեսչական կենտրոնի ղեկավարության եւ վերահսկողության ներքո։ Ընդ որում, այստեղ ռուսական հատուկ փրկարարական ջոկատը շարունակում է աշխատանքներ տանել ավիրված բնակավայրերում վնասի չափի գնահատման եւ առաջնային կարիքները վերհանելու ուղղությամբ։
Հիշեցնենք, որ Արցախ վերադարձած քաղաքացիների համար առաջիկա 1 տարում անվճար կլինեն կոմունալ եւ կապի բոլոր ծառայությունները, անօթևան մնացած քաղաքացիները մեկ շնչի հաշվով կստանան 300,000 դրամի չափով պետական միանվագ աջակցություն, պատերազմական գործողություններից վնասված բնակելի տների վերականգնման աշխատանքները կսկսվեն արդեն առաջիկա օրերին։ Да, вот вдоль стеночки. Ну так, чтобы с той стороны можно было зайти, открыть, а Игорь вот так рядом. Так. По дорогам, колоннами, там в штабе чёрт ногу сломит, даже карт толком нет никаких. Вот. И мы тут сами тут уже движемся, и карты тут с интернета качаем, и что-то пытаемся в общем, сами себя обеспечить. Կոչ արցախցիներին, եթե ձեր բնակարանը կորցրել եք, ապա դեռ միշտ ապեք վերադառնալ հայրենիք, բնակարաններն այստեղ չեն հերիքում, անտուն մնացած մարդիկ 2 անգամ շատ են շրջանում առկա ազատ բնակարաններից։ Սա Ասկերանի վարչական ղեկավարի տեղակալ Արմեն Մանգասարյանի հայտարարությունն է, որն ասել է Սպուտնիկ Արմենիային։ Արցախի Ասկերանի շրջանից 6 գյուղ արդեն անցել են հակառակորդի վերահսկողության տակ, եւս 2-ն էլ կանցնեն։ Արմեն Մանգասարյանի խոսքով Ասկերանի այդ 8 գյուղերում ընդհանուր առմամբ 2733 մարդ է ապրել, որոնք բոլորը մնացել են առանց տների։ Մեջբերում եմ նրա խոսքից, պատերազմի ժամանակ հակառակորդը գրավել է Ասկերանի 6 գյուղ, Ավետարանոցը, Ակնախպյուրը, Մադաթաշենը, Սղնախը, Ջրաղացները եւ Մոշխ Մհատը։ Այդ գյուղերից 2233 մարդ, 525 ընտանիք մնացել են առանց տան։ Այժմ նրանք Հայաստանի Հանրապետությունում են։ Եվս 2 գյուղից ներկա պահին տարհանվում են բնակիչները։ Խոսքը Արմենակավան եւ Ուխտասար գյուղերի մասին է, առաջինում բնակվում է 150 մարդ, երկրորդում 350։ Մինչև վերջին պահը հստակ չէր այդ գյուղերն անցնում են հակառակորդի վերահսկողության տակ, թե ոչ։ 2 օր առաջ է պարզվել, որ համաձայն Երակողմ հայտարարության դրանք եւս դառնալու են Ադրբեջանին է, նշել է Մանգասարյանը։ Այժմ Արմենակավանի եւ Ուխտասարի բնակիչները շտապ տարհանում են իրենց գույքը, սակայն դեռևս բոլորը չեն տեղափոխվել։ Տրանսպորտի հետ կապված խնդիրներ կան։ Մանգասարյանի խոսքով օրական մի քանի անգամ պետության աջակցությամբ մեքենաներ են գնում գալիս գյուղեր, սակայն դեռ տեղափոխելու իրեր եւ մարդիկ կան։ Արմենակավանի եւ Ուխտասարի բնակիչները շատ նեղսրտած են, իրենց 30 տարվա ստեղծածը թողնում են հակառակորդին, պատմել է Պաշտոնյան։ Ասկերանի կորսված 8 գյուղերի բնակիչներին սկզբնական շրջանում ծրագրված էր Ասկերանի շրջանի այլ համայնքներում տեղավորել, սակայն բնակֆոնդի հետ կապված խնդիրներ են առաջացել։ Ասկերանի վարչակազմի ղեկավարի տեղակալի խոսքով անտուն մնացած մարդիկ 2 անգամ շատ են շրջանում առկա ազատ բնակարաններից։ Կրկին մեջբերում եմ, ստացվում է, որ պետք է Ստեփանակերտն էլ տեղափոխենք մարդկանց, բայց այնտեղ նաև պետք է տեղավորվեն Շուշիի եւ Հադրութի բնակիչները։ Մի խոսքով, ահավոր վիճակ է։ Ըստ այդմ, հուզում եմ կոչով դիմել արցախցիներին, եթե տուն եք կորցրել, դեռ մի վերադարձեք Արցախ։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդման այս հատվածում այսքանը, հիմա կարճ գովազդային ընդմիջում է մեր եթերում, գովազդից հետո իմ գործընկերուհի Մարիա Կոզետն է միանալու ինձ, մենք ունենք բացառիկ հարցազրույց մարդու հետ, ով անմիջական շփում է ունեցել պատերազմական գոտում գտնվող վիրավոր տղաների հետ։ Գովազդից անմիջապես հետո։ Ավալոն վիրաբուժական կենտրոնն առաջարկում է կորոնավիրուսի հակամարմինները բացահայտող գերժամանակակից թեստ, որը կօգնի ավելի ապահով եւ հանգիստ մնալ համավարակի պայմաններում։ Սա արագ եւ բոլորի համար մատչելի միջոց է, որով կպարզեք, երբևէ կովիդով վարակված եղել եք, թե ոչ։ Ձեր ընտանիքի եւ մտերիմների համար ամենաապահով եւ անվտանգ միջոցը կարող է դառնալ հենց հակամարմինների բացահայտումը։ Այս թեստի համար ընդունվում են բոլոր առողջական ապահովագրությունները, իսկ եթե չունեք, անվճար է։ Մանրամասների համար կարող եք զանգահարել Ավալոն վիրաբուժական կենտրոն։ Կրկնաժամը ստիպում է խնել յուրաքանչյուր սենտ։ Էկոլոգիապես մաքուր եւ մատչելի էլեկտրոէներգիան դեռ երբեք չի եղել այսքան հասանելի։ Տեղադրեք LA Solar Group ընկերության արեգակնային համակարգերը։ Պայմաններն առավել քան շահավետ։
0% կանխավճար, 0 սենտ տեղադրման, 0 սենտ միացումների համար։ Վստահեք մեզ ձեր տանիքը, իսկ մենք երաշխավորում ենք բարձր որակն ու պրոֆեսիոնալ մոտեցումը։ LA Solar Group, ձեր կողքին ճգնաժամի պահին։ Pechanga Resort Casino is excited to welcome you back. You can expect the same friendly, four-diamond service that you have come to know, with new health and safety measures, because your peace of mind is our top priority. Rest assured, we are ready when you are. Pechanga Resort Casino, your safety, comfort, and peace of mind on another level. Տիգրան Արտուր 20 տարեկան։ Ամեն ինչ տեսել ենք, այդ տեսած արդեն սովորական բան է դառել մեզի համար։ Հերոսական բաներ լիքն է եղել։ Ես փոքր վաղվանից ուզել եմ գնալ բանակ, իմ հայրը մասնակցել է Շուշի ազատագրմանը։ Այդտեղից ես հայրս ինքան բաները պատմել, որ ես այդտեղից ոգևորվել եմ հայրենասիրությունից լծվել է։ Եվ փոքր վաղվանից ուզեցել եմ գամ բանակ իմ հայրենիքը պաշտպանեմ։ Ուժը այն է տալիս, որ տեսնում ես, որ հերոս տեղաններ ընկնում են, սկսում ես ավելի ոգևորվել, հայրենասիրություն է գալիս աչքերիդ առաջ, ծնողներիդ ես հիշում, որ ամեն գնով պիտի այնպես անես, որ չզողվես եւ գնաս հասնես քո ընտանիքին։ Դա է ոգևորում քեզ, քո ընկերները, քո նպատակները, որ պիտի կատարես։ Սնայրադի վիրավորում ստացել, բեկորային վնասվածք։ Այդ իսկ մի 10 վայրկյան հետո իջեցնում են ցած հոսպիտալ դեպի։ Այդտեղից հետո էլ չեմ հիշում, տարել են մեզ հոսպիտալ Ստեփանակերտու, եկել եմ Երևան այստեղ։ Ու սկսում եմ բուժումներ ստանալ, եթե շուտ ապակեմ եմ, էլի կմեկնեմ սահման իմ հերոս տեղեկին գործը շարունակել եմ։ Գյումրի մշակույթի Դինամո մարզասրահում 5 տարի պարապել եմ հնարավորական շամարտ բարբա։ Ու սկսել եմ պարապելը մինչև բանակ գալս, էլի։ Ծրագրեր լիքը կար, ես կռիվից հետո լրիվ սաղ փոխվեց։ Այս կոդրվածքը շատ բարդ է։ Մի տարի կես կտևի էլի այս բուժումը։ Դրա համար է այս ոտից կոդրվածքի համար չեմ կարող էլի։ Այդ ուսումս դեպի սպորտին տամ էլի, չեմ կարող։ Հորիզոնի եթերում մենք շարունակելու ենք ձեզ ներկայացնել հայրենիքի պաշտպանության համար հակահաբեկչական պատերազմում մարտերին մասնակցած մեր վիրավոր զինվորների պատմությունները։ Այս պահի համար այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, եթերը փոխանցում եմ իմ գործընկերուհի Մարիա Կոզեթին, ով բացառիկ հյուր ունի հենց առաջնագծից։ Մարիա, բարի երեկո։ Good evening, Vruir. Thank you. This initiative to provide support and aid to our wounded soldiers is imperative, and tonight's interview focuses on just that. Dr. Borrosian is a U.S. Army veteran and board-certified podiatric surgeon based in Glendale and Antelope Valley. He specializes in limb salvage, wound care, sports medicine, and reconstructive foot and ankle surgery. In his postgraduate residency training, Dr. Borrosian learned under several plastic, orthopedic, and podiatric surgeons. He continues to train surgeons on specific procedures and lectures across the country. Dr. Borrosian went to Armenia just 2 weeks after the war began to help treat our soldiers. Now I'd like to welcome our guest. Welcome via Zoom, Dr. Borrosian. How are you? Yeah, thank you. Thanks for the wonderful introduction. So in treating our brave soldiers, what were the common cases? So, the cases are broken up into departments by the time they get to us. The guys on the front line stabilize the soldiers and they send them to us for the secondary and tertiary care. So as far as the common cases in the departments I was participating at, they were primarily lower extremity, but
pretty non-discriminatory. So, severe explosive cases with, it's so unpredictable that you don't know what you're going to see once the bandages come off. So there was really no particular commonality other than the severity was highly explosive. Right. And so, in your professional opinion, what types of physicians do we need to recruit? So, from my perspective, which was a large volume of the injuries were lower extremity, not away from the other injuries. Wound care is going to be a big deal because, again, they're explosive wounds, so there are large voids of flesh and bone. So, plastics, flaps, grafts, anyone with experience on treating complicated wounds, and also, reconstructive surgery is going to be very important in the long run as well. The majority of these wounds are associated with highly traumatic bone injuries. So I would say infectious disease is going to be important. Reconstruction is going to be important. Plastics, wound care, and most of all, what shouldn't be left out, and there's a lot of talk, we worry about the mental health as well. So psychiatric care is going to be both acutely and long term. I see. So while I'm sure most of the cases demand emergency care, what are the more sustainable and long-term methods that are currently needed there? So, acutely to stabilize these kids and get them on a path for recovery. What does that mean in English? Once we stabilize these wounds, we clean them up, get rid of the infection, get the healing process started, both bones and wounds. Long term, these kids are going to need a lot of rehabilitation, physically, and some of them psychiatrically. But so we're going to need physical rehab, physical therapy. We're going to need probably a really strong prosthetic program to ensure that the kids that lost limbs will have those limbs replaced. So if you ask me, probably in my opinion, it's up to thrive and the most important long term doing. I see. So, from a medical standpoint, what advice would you give to the healthcare community, both here in the diaspora and Armenia, about what we need to do now at this critical time to provide adequate care for our wounded soldiers? So, it's been super impressive pertaining to the degree of participation from the Armenian healthcare community and some from non-Armenians. We had a Norwegian surgeon helping us while I was there. But I think that we need to make sure that we recognize that this care and this plan is going to be it's going to be here for a while, and we need to make sure that we do whatever it takes to take care of these kids and their injuries in the long run, and make sure that they're active, participating members of the community in the future. That means they're going to need, again, not to sound redundant, but they're going to need rehabilitation. They're going to need prosthetics. They're going to need physical therapy, and these are strong, tough kids. And I know that in our community, in the Armenian community, we have outstanding physicians and surgeons in every specialty. And they've shown, more than willingness to participate in this. So we need to make sure, in the long run, that there are people monitoring these kids on a regular weekly basis, like we do here in the VA program. And we need to make sure that all of their needs are addressed, both spiritually, psychiatrically, and physically.
Right. And I think the underlying message, whether we're talking about healthcare, whether we are talking about humanitarian aid, whatever we're talking about, the underlying message here is unity, really coming together more so than we have. It's been powerful all around the world, but, with disheartening news that we received recently, we should not be disheartened to the extent where we stop our efforts, our unified efforts. So being an Armenian physician and treating Armenian soldiers can involve a great deal of emotional turmoil. What did you experience as far as the spirit of the soldiers, their morale and outlook, despite their injuries, despite the war? Well, that's a great question. It's kind of an emotional question, but I'll say that, if two words came to mind pertaining to the spirit of our soldiers, without trying to sound poetic or romantic, I would say pride and courage. These boys, some of them are mangled and others not so mangled. But in my 2 weeks there, I didn't see one tear shed. I didn't see one kid or one soldier, whether young or old, complain about anything, even if they had pain. The look on these kids' faces was just, it was astounding. I've seen traumatic war injuries. I've seen the aftermath of it. And these guys, some of them were asking, how bad is my injury? And not telling me why they're asking. So later, in communication with these kids, instead of trying to socialize, I'd ask them what their rush is. Aren't they enjoying our company, et cetera, just a joke with them. And they'd say, no, they're still in the battlefield. And my brothers are still in the battlefield, so I want to know when I'm going to get out of here. That's unbelievable. Yeah, it truly, yeah. These guys are warriors to the max. And I'm not exaggerating. Yeah, the display of courage, I always thought, I knew the true meaning of being Hayr Nasser, and they truly are. That's Hayr Nasser, that without, wanting to go back to the battlefield, even after an injury, it's just profound. So as a U.S. Army veteran and combat medic, I'm sure you've seen war injuries before. How do you compare the severity of what you saw in Armenia? Especially with the modern wars we've had in the last 20 years, they've all just been very highly explosive injuries. I can honestly say that up until the day I left, which was the 24th, the team I was working with said from day one, which was September 27 to October 24th, there was one bullet found on an X-ray in the hospital that I was in. These were all just very explosive wounds, similar to the wars we've experienced here that the United States has been part of. It's very explosive injury. They don't discriminate. That part of your body doesn't even talk. Pretty similar to what I've seen in the past. I see. I wish I had more time with you, Dr. Borrosian. I do want to sincerely thank you so much for your service, this selfless mission, and Armenians are forever grateful for physicians like you who truly live up to their great oath. So thank you so much. My pleasure. Thank you, Maria. Thank you. Thank you for joining me. Tonight we had my colleague Vruir Tadevosian with the Armenian News. I'm Maria Kozet for Horizon Armenian TV. God bless.